Առաքիչեր գործարարը, գործարարներն որ 25 հատ մեքենա է, ուղեցող մեքենա է շրջում։ Կները կարպարտությանս ուղակի հիշեցվան կարգով, որ սափրագլուխների խմբեր ունի, որ կարող է իրան փողոցում երբելեկելիս վազանցել և դրա համար մեծ պրոբլեմներ ունի։ Սրա հետ էր կարպատով դեմոնիզացիա։ Բայց հիմա մենք տեսնում ենք, որ Հայաստանում գործարանները բացարձակ ուրիշ բան է ձևավորվել, շերտա ձևավորվել, խաղ է ձևավորվել, և հանրությունը իրանք պետք է ընկալի որպես ամենակարևոր գործող անձի։ Հասկանում եք դա, երբ որ ասում ենք թոշակ, երբ որ ասում ենք աշխատավարձ, երբ որ ասում ենք զինվորի սնունդ, երբ որ ասում ենք կրթություն, այդ որտեղից է, այդ գործարանի գործունեության արդյունքում ձևավորված հարկերից է։ Եվ հետևաբար գործարարը Հայաստանի Հանրապետությունում պետք է ազգա ոչ միայն կառավարության, և կառավարության վերաբերմունքը ուրիշ բան է նշանակում, հանրության վերաբերմունքը պետք է ազգա։